Թևանյան համեցեք։ Հարգելի հայրենակիցներ, իմ պարտքն եմ համարում ձեզ տեղեկացնել, որ Հայաստանում է հայտնվել թուրքական դիվերսանտ։ Ավելի կոնկրետ նա Երևանում է, իսկ ավելի ստույգ ազգային ժողովի շենքում։ Հեղափոխության գլխավոր ձեռքբերումներից մեկը հայտարարած փաստը համաձայն որի ազգային ժողովի դռները բաց են ժողովրդի առաջ, իրականում մենք տեսանք, որ այդպես չէ, ազգային ժողովի դռները զոդվեցին ժողովրդի առաջ, բայց օրերս ազգային ժողովի դռները լայն բացվել են թուրքական պրոպագանդայի ակտիվ լոբիստ եւ ներկայացուցիչ Ժիրայր Լիպարիտյանի առաջ։ Ժիրայր Լիպարիտյանին ազգային ժողովի իշխող խմբակցությունում ընդունելը դա շատ վատ մեսիջ է առայն, որ Հայաստանի համար ընդունելի են թուրքական նախապայմանները, որովհետև Ժիրայր Լիպարիտյանը բաց տեքստով հայտարել է, որ թուրքական բոլոր նախապայմանները, այն է Արցախ-Ադրբեջանի մաս ճանաչել, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը պետականորեն չհետապնդել, Սյունիքի միջանցքը Ադրբեջանին տրամադրել, պետք է անպայման այս նախապայմանները բավարարի հայկական կողմը, այդ մարդը սև թուղթ է բերել Հայաստանի համար եւ Հայաստանը ուզում է վերածել սպիտակ թղթի։ Նա իր գործն է անում, նա թուրքական դիվերսանտ է, բայց ի՞նչ գործ ունի նա ազգային ժողովում։ Կարող ենք այստեղից ողջամիտ կասկած հայտնել առայն, որ այդ նախապայմանները փաստացի ընդունելի են իշխող մեծամասնության եւ անձամբ դրա ղեկավարի կողմից։ Սա անընդունելի է։ Շնորհակալություն, եզրափակիչ երեցի, կարիք տեսնում եք։ Շնորհակալություն։ Այժմ քվեարկության ներողություն։